Շասի, որ հրել իմանան, որ մեր գործողություն անդրանք իշկան։ Հետա էլ է հոխարիչ է սուզում։ Համանի, մի տրսին ատիպին մեր ազգրը եստա, մեր ազգրը եստա։ Հայսը կտեղ համանի։ Պադալովի ատայ եմ եստավել։ Հիմա սեին կար հոգի մարկա, հիմա պադրաստեն։ Հաստեին ոգի հարձակման ապատրաս 24 ոգի պաշպանության, մրացած ոչ մի խնդի չեն Հավաքեցվան դարանք։ Հիմա ես հետքով ասկում, երորդ վաշտի առաջին ասակում, պատրաստա պաշպանությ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  Չկադրեր ասացվում։ Հայ լավ։
կադրեր ստացվում։ Չեմ ասում լացում, կադրեր ասում։ Դասակի հրամանատարները, ոգեր դասակի հրամանատարը, այս մուտքի մուտք, դուզգան այս մուտքի մուտք, մենակ դասակի հրամանատարները, մենակ դասակի հրամանատարները, թվեր, դիվիզիայի հրամանատարի տեղականում ուզմաց է Բան չի ասել։ Ne kadar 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 ne k